Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, սկսվում է աշխատանքային նոր շաբաթը եւ մենք այն սկսում ենք մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկի քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Արա Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ վերջապես 4 շաբաթյա, այսպես ասած, ընդմիջումից հետո նորից Երևանում եք եւ բաց TV-ում մենք ձեզ կարոտել ենք, բնական է, որ մեր ունկնդիրները պատահական չի, որ հետաքրքրում են, թե որտեղ է Արա Պապյանը, այն հայտնի ֆիլմի տարբերակով հիշում եք, չէ, որտեղ է Ցոլակ Դարփինյանը։ Հիմա Արա Պապյանը վերադարձավ Միացյալ Նահանգներում 4 շաբաթ, հետաքրքիր հանդիպումներ իհարկե եղել են եւ հետաքրքիր զարգացումներ, խնդրեմ։ Այո, 4 շաբաթ, 4-5 քաղաք, հիմնական բնականաբար նպատակակետս Վաշինգտոնները, որտեղ Միացյալ Նահանգների պաշտոնյաների եւ նախկին դիվանագետների եւ ներկա դիվանագետների հետ հանդիպումներ ունեցան, ընդհանուր առմամբ 10 հանդիպում Վաշինգտոնում 2.5 օրվա ընթացքում քննարկումներ տեղի ունեցան հնարավոր զարգացումների մասին եւ մեր տարածաշրջանում եւ նախին ՍՍՄ տարածքում բնականաբար մեր կողմից ներկայացվեցին մեր առաջարկները, հստակորեն ազգային ժողովրդավարական բևեռի նպատակները բացատրվեցին, շատ բաներ իրենք բնականաբար տեղյակ էին, շատ բաների տեղյակ չէին, փորձեցինք հստակեցնել, նաեւ կարևորագույն մամուլի միջոցների եւ լրատվականների լրագրողների հետ հանդիպում ունեցավ, եղան հանդիպումներ վերլուծական կենտրոնների ղեկավարների հետ եւ այլն։ Ժամանակի առումով ամենամեծ ժամանակս բնականաբար դա Լոս Անջելեսում էր, տեղի հայ համայնքային հանդիպումներն էին, որովհետեւ անհրաժեշտ էր հանդիպել, բացատրել մարդկանց շատ բանի իրականությունը, որտեղ ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում ազգային ժողովրդավարական բևեռի տեսակետները խիստ աղճատված են ներկայացվում, հաճախ թյուրըմբռնման պատճառով, բայց շատ ավելի հաճախ դա հետևողական հակաքարոզչություն էր, այդ ամբողջը պետք էր հստակեցնել, բացատրել, նաև այնտեղ մենք մեդիա կենտրոն բացեցինք Լոս Անջելեսում, որը արդեն սկսել է իր աշխատանքները եւ փորձում է լուսաբանել Հայաստանի վերաբերյալ մեր դիրքորոշումները, ինչպես նաև համայնքի կյանքի վերաբերյալ այցելեցի նաև Բոստոն, համայնքի հետ հանդիպում, ասեմ Բոստոնում, որ ես, քանի որ դա հնագույն հայկական համայնքներից մեկն է Միացյալ Նահանգներում, այցելեցի մի շարք կարևոր անձանց գերեզմանոցներ, հարգանքի տուգ մատուցելու, դա Դրոյի գերեզմանի վայրն էր, թե իր աճյունը գիտենք տեղափոխված է Հայաստան, կինն է միայն այնտեղ Շահան Նաթալի եւ կարծում եմ, բայց ամենից կարևորը դա Ռուբեն Դարփինյանի գերեզմանի այցելությունները, որտեղ դա բոլորովին մոռացված էր, մարդիկ դրա տեղն էլ առանձնապես չգիտեին եւ երկար որոնումներից հետո, երկօրյա որոնումից հետո հայտնաբերեցինք դա եւ շատ կարեւոր է, որտեղ Ռուբեն Դարփինյանը այն մարդն է, որը ոչ միայն առաջին հանրապետության արդարադատության նախարարն է եղել, այլ 40 տարի ղեկավարել է, խմբագրել է հայրենիք հայտնի այդ ամսագիրը, որը եղել է դաշնակցության այսպես ասած հիմնական միջոցներից մեկը եւ հիմա մենք պատրաստում ենք Ռուբեն Դարփինյանի ռուսական վտանգը գրքի հրատարակությունը, որը 1920 թվականի հունիս-հուլիսին եւ գիտեք, կարդում ես 100 տարի առաջվա այդ գրած գրքույկը, որը հոդվածների ձևով շարունակաբար է տպվել մամուլում, գրեթե վիճակը նույնն է։ Բոստոնից հետո բնականաբար այցելություններ եղան Վաշինգտոն, Փրինսթոն, Փրինսթոնը նախորդ անգամ էլ էի այցելել, որտեղ Փրինսթոնի համալսարանի ռեկտորն է եղել
Ուդրո Ուիլսոնը եւ այդ հարցի հետ կապված խնդիրներ կային քննարկելու Նյու Յորք եւ Երևան եւ կարծում եմ որ համեմատած իմ երկու այցելությունները երկու ամսվա ընթացքում եթե համեմատում եմ երկրորդը շատ ավելի գործնական էր շատ ավելի հստակ զգացվում էր ամերիկյան հետաքրքրությունը եւ որի հետևանքները մենք նկատում ենք նաեւ արդեն այստեղ որոշակի աշխուժացում կա ամերիկացիների կողմից մեր տարածաշրջանում եւ Հայաստանում մասնավորապես Դե աշխարհակահաղական զարգացումները այնպեսին որ իսկապես Միացյալ Նահանգներում, Եվրոպայում իսկապես հետաքրքրված են մեր երկրով, մեր երկրի ճակատագրով եւ բնական է դուք ինչպես ասում են առաջին ձեռքից տեղեկացաք այդ ամենին, ինչ եք կարծում Բայդենի նախաձեռնած բոլոր այն հետաքրքիր ծրագրերը, որոնք փորձում են ամերիկացիները կյանքի կոչել, կստացվի ինչ որ բան Ամերիկյան արտաքին քաղաքականության մեջ հատկապես հարավային Կովկասի նկատմամբ էական փոփոխություններ կլինեն, որտեղ Թրամփը գիտեք առաջնորդվելով զուտ այսպես տնտեսական շահով հիմնական կարգախոսներ Ամերիկան առաջինը Ամերիկան, բայց ըստ էության ստացել միայն Ամերիկան եւ պիտի ասեմ, որ նախորդ պատերազմը նաեւ հետևանք էր Ամերիկայի ինքնամեկուսացման եւ տարածաշրջանը այլոց հանձնելու Բայդենը եւ դեմոկրատների քաղաքականությունը այդպես չէ, նրանք հասկանում են, որ եթե դու համաշխարհային ուժ ես, գլոբալ խաղացող ես, պիտի ամենտեղ քո ներկայությունը ապահովվես։ Եվ նաեւ դրա հետևանքով էր մենք տեսանք այն խոստումների իրականացումը, ցեղասպանության վերաճանաչումը, որտեղ Ամերիկյան Միացյալ Նահանգները մի քանի անգամ ճանաչել էր հայոց ցեղասպանությունը, առաջին անգամ 1951-ին դեռևս, եւ սա եւս քաղաքականություն էր։ Հիմա այս ամբողջի մեջ ոչ միայն հարավային Կովկասի դերի բարձրացումն լինելու, դա լինելու է Իրանի հետ մի, այսպես ասած, շղթայի մեջ, որը շատ կարեւոր է։ Այսօր արդեն նկատելի է պատժամիջոցների վերացումը եւ թուլացումը Իրանի նկատմամբ Դա ես կարծում եմ պայմանավորված է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների խստացմամբ, ռուսական նավթը եւ հատկապես գազի մուտքը Եվրոպա կկրճատվի, հիշենք հյուսիսային հոսքի նկատմամբ նոր վերջերս խիստ պատժամիջոցները բնականաբար համաշխարհային գազի շուկան կարիք ունենալու նոր գազի մուտքի եւ Իրանը փոխարինելու է իրանական գազը փոխարինելու է ռուսական գազին շատ հավանական է որ եթե ամեն ինչ լավ զարգանա կարող է ձևավորվի Իրան-Հայաստան-Վրաստան առանցքը եւ դա ինչքան էլ տարօրինակ առողջացից կարող է թվա դա հենց կարող է լինի արևմուտքի հովանու ներքո եւ նրա աջակցությամբ ի հակակշիռ Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա առանցքի Այսինքն դա նշանակում է նաև որ հայ-իրանական հարաբերությունների զարգացման գործընթացում լուրջ փոփոխություններ են սպասվում, որտեղ Իրանը բազմիցս հայտարարել է, որ ինքը կատեգորիկ դեմ է, որ ադրբեջանական զորքերը մոտենան իր սահմանին առավել եւս նրանք փորձեն ինչ-որ միջանցքներ բացել Զանգեզուրում։ Մի խոսքով այստեղ նույնպես մենք կարող ենք սպասել լուրջ փոփոխությունների։ Մեզ համար Արցախի պատերազմը թվում է որ դա զուտ այսպես հայկական հարց է կամ միայն հայկական հարցի մաս իրականության մեջ նա շատ ավելի մեծ ընդգրկում ունի եւ Իրանը հասկանում է որ դա նաեւ իր դեմ ուղղված է որովհետեւ եթե այդ միջանցքը Մեղրիով կամ երկրորդ միջանցնել անգամ Սիսիանով անցնի դա հենց ուղղված է Իրանի դեմ Իրանի համար Հայաստանով միջանցքի արկայությունը կարեւոր է որտեվ ինքը լավ է հասկանում, որ եթե ինքը միայն մնա Թուրքիայի եւ Ադրբեջանի վրայով անցնող միջանցքներով, որը ոչ միայն ավելի երկար է, ավելի այսպես ասած ծախսատար է, բայց իրենք լծակ են ունենալու Իրանի դեմ, այսինքն հայկական միջանցքի արկայությունը կամ հայ-վրացական միջանցքի արկայությունը Իրանին հնարավորություն է տալիս ավելի ուժեղ ամուր դիրքերից բանակցելու Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ Իսկ այն որ Թուրքիան ու Ադրբեջանը միասնաբար այսօր գործում են Իրանի դեմ, դա արդեն այնքան անթակույց է, ասենք գրեթե պաշտոնապես հայտարարվում է, քարտեզներ են հրապարակում, մինչև Պարսից ծոց Իրանի կեսը որպես Ադրբեջանի մաս հայտարարելով եւ այլն, եւ այստեղ թուրք ադրբեջանական մերձեցումը շարունակում խորանում է Ես կարծում եմ որ օրինակ պատահական չէ որ Զարիֆի այդ հայտնի հարցազրույցից մի հատված իբր արտահոսք եղավ, այդտեղ խոսելով, որ Ռուսաստանն է, որ խանգարում է Իրանի եւ Արևմուտքի հարաբերությունների բարելավմանը, որտեվ Ռուսաստանին դա ձեռ է տալիս, եւ դրանից հետո էր, որ
Միացյալ Նահանգները մեղմեցին իրենց հարաբերությունը, այսինքն Միացյալ Նահանգները մեծ առումով վերադառնում են, պիտի ասել, այն քաղաքականությանը, երբ որ իրենց հիմնական դաշնակիցը Թուրքիան չէր։ Այն ՆԱՏՕ-ի անդամ էր, բայց Միջին Արևելքում դեռևս շահի ժամանակ հիմնական դաշնակիցը Իրանն էր։ Իհարկե, այդ վիճակը չի վերականգնվի, ցավոք սրտի, բայց հարաբերությունները հաստատ կբարելավվեն, գոնե պատժամիջոցները կարծում եմ կթուլանան։ Իսկ եթե դրա հետ զուգահեռ Իրանում նաև որոշ ներքին փոփոխություններ տեղի ունենան, կարծում եմ դա հնարավորություն կտա նոր հարաբերությունների, իսկ մեր նկատմամբ քաղաքականությունը պիտի մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, թարպես Հայաստանի նկատմամբ կամ Հարավային Կովկասի նկատմամբ քաղաքականությունը մեծ դա ածանցյալ քաղաքականություն է։ Այսինքն դա ածանցվում է օրինակ Իրան, Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ հարաբերությունից այդ որպես ածանցյալ թե դրա մեջ ինչ դերակատարություն ունի, հետեւաբար այդ ամբողջի փոփոխությունը անպայման մեր վրա կազդեն։ Գիտեք, դեռ գտնվելով օվկիանոսի այն ափին, ձեր ունեցած բազմաթիվ հարցազրույցներից մի քիչ ժամանակ դուք ասացիք, որ այսօր վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի նկատմամբ մեծ ճնշում է գործադրում եւ ստիպում են նրան պարզապես ստորագրելու եւս մի խայտառակ փաստաթուղթ։ Ինչ է, հնարավոր չի այդ ամենի առաջ առնել։ Ցանկություն պիտի լինի եւ քաղաքական կամք։ Ես օրինակ Նիկոլ Փաշինյանի մեջ չեմ տեսնում այդ ցանկությունն ու քաղաքական կամքը ընդդիմանալու եւ չստորագրելու կամ չընթարկվելու այդ ճնշումներին, ընդհակառակը ինքը, չգիտեմ, հավատում է թե չէ, բայց ինքը փորձում է ժողովրդին խաբել եւ համոզել, որ իբր թե այս փաստաթղթերը 100% հայանապաստ են։ Իրանք ոչ միայն 100, ոչ միայն 50, նրանք 5% էլ հայանապաստ չեն։ Սա մեջ խիստ վտանգավոր բաներ կան, սա նշանակում է Հայաստանի ոչ թե ապա շրջափակում, այլ շրջափակման խորացում, որովհետեւ օրինակի համար այն անկլավների հանձնումը Ադրբեջանի բերելու է նրան, որ մենք 2-3 փական ենք ունենալու Իրանի ճանապարհի վրա եւ առաջինը լինելու է Քյարքի փականը եւ Վրաստանի վրա ենք մենք տավուշ ունենալու եւս մի քանի փականներ, իսկ դրանք հաստատ մեր դեմ օգտագործելու են, ել չեմ ասում ռազմական առումով մենք խիստ խոցելի ենք դառնում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը չունի այդ լիազորությունները, որը փաստաթուղթ ստորագրելու Հայաստանի Հանրապետության անունից, առաջինը ինքը վարչապետ չէ։ Ինքը ընդամենը ժամանակավոր պաշտոնակատարել է, այն էլ անօրինական, որտեղ հրաժարական ստո չէր էլ կարողնել։ Բայց հիմա ես եկեք ներքին հարցերին չանդրադառնանք, միջազգային իրավունքն ինչ ասում։ Միջազգային իրավունքը շատ հստակ է, միջպետական պայմանագրերը, իսկ պայմանագիրը միջպետական այն փաստաթուղթը անկախ անվանումից, այսինքն այս հայտարարություն ուզում եք կոչեք, ինչ ուզում եք կոչեք, սա միջպետական փաստաթուղթ է, չեղարկման հիմքեր ունի եւ հիմքներից մեկը դա ճնշումն է, ինքը անգլերեն ասում under duress, այսինքն ճնշման սպառնալիքի ազդեցությամբ։ Իհարկե այնտեղ կա նաև կոռուպցիայի պատճառաբանությունը, որով կարելի է չեղարկել կամ խաբեության նման բաներ կա, այսինքն պայմանագիրը պիտի լինի կողմերի համար բանակցված եւ ընդունելի եւ համապատասխանի նաեւ երկրի օրենսդրությանը։ Մեր միջպետական ցանկացած փաստաթուղթ ըստ գործող օրենսդրության եւ սահմանադրության պիտի համապատասխան գործընթաց անցնի։ Այն պիտի անցնի նախարարությունների միջոցով եւ պիտի լինի գլխամասային նախարարություն, որը պիտի լինի առաջատարը, պիտի պատրաստեն այդ փաստաթուղթը մանրակրկիտ ամեն բար քննարկելով, պիտի հետո, ասենք նախաստորագրվի դա, հետո դա պիտի փոխանցվի արդեն որպես անփոփոխ տեսք ազգային ժողով, նրանց համաձայնությունը պիտի լինի եւ այլն, այդպես չի կարող մի հոգի տեղից վեր կենա, ասի որ հա ես գտնում եմ այսպես, հա պիտի ստորագրեմ։ Նման իրավունքներ անգամ շեյխերը չունեն, անգամ ցեղապետերը չունեն աֆրիկյան երկրներում։ Իրանք գոնե մի քանի հոգի հավաքում են այդ ցեղապետի խորհուրդը, ասում են ինչ անենք, ուտենք այս մարդուն, թե չուտենք այս մարդուն։ Իսկ մենք հասել ենք մի վիճակի, որ ինչ որ մի հատ Նիկոլ Փաշինյան, որը իր որևէ չափորոշիչներով չի կարող համապատասխանել երկրի ղեկավարին, ոչ կրթության որ փորձով, ոչ անցած ուղով, ոչ այս 3 տարվա ղեկավարությամբ ինքը որոշում է մի քանի հազարամյա քաղաքական մշակույթ ունեցող ազգի ճակատ եւ ցավը գիտեք որն է, մենք ոչինչ չենք կարող անել, որտեղ ինքը դիմա բռնի ուժի, ամբողջ պետական վարչական ապարատով ջախջախում է ցանկացած քայլ, ցանկացած ընդդիմություն, օրինակ հենց ասենք մի երկու օր առաջ ես ոստիկանություն էի կանչվել հերթական անգամ, այսինքն
գրություն անելու Facebook-ում գրություն անելու այդ հարցը դեռ ասենք 300,000 դրամի տուգանք, որտեղ ինչ որ բան ես գրել, որ իրանք համարում են, որ դա, ասենք, չգիտեմ, խոճապի տարածում է եւ այլն։ Սա է իրավիճակը։ Այսպես կեղծ դեմոկրատական կոչերով իշխանության եկած մարդիկ այսօր շատ ավելի հակադեմոկրատական կառավարման են անցել, ամենավտանգավորը դե մենք ոչինչ խնդիրել չի, որ պետության դեմ է, պետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ է այս ոտնձգությունները։ Եվ նման պայմաններում մենք գնում ենք ընտրությունների։ Ընտրություն, որը շատերի կարծիքով պարզապես հերթական ֆարս է լինելու եւ մարդիկ նույնիսկ հավատացած չեն էլ հավատում, որ կարող է լինել արդար, անկախ, արդարացի ընտրություն։ Ես չգիտեմ, այ դուք ինչ կասեք այդ կապակցությամբ։ Այն որ իշխանությունը օգտագործում է իր բոլոր լծակները, ձայներ կորզելու համար, որը ինքնին նշանակում է ընտրական օրենքների խախտում, դա ակնհայտ է։ Օրինակ, երբ որ կառավարությունը որոշում է ընդունում մեր հաշվին, հարկատուների հաշվին չեղարկելու ինչ-որ մարդկային խմբերի էլեկտրականության, գազի եւ այլ պարտքերը, դա ինչա, եթե ոչ ընտրակաշարք։ Եվ ավելի վատ ընտրակաշարք, քան նախորդները։ Գոնե նախորդները իրանց թալանացից էին տանում, որ արդեն իրանցն էր, սրանք մեզ են թալանում եւ մեր գումարներով կաշառում են։ Ակնհայտ է, որ այսօր արդեն տեղի է ունենում իշխանության կողմից վարչական հնարավորությունների օգտագործում, նաև մենք տեսնում ենք, որ օլիգարխիան եւս մտել է խաղի մեջ հսկայական գումարն, այո, չի լինելու արդար, որովհետև հնարավորությունները արդար չեն, օրենսդրական հիմքերը արդար չեն, ինքը Նիկոլ Փաշինյանը բազմիցս խոստացել էր փոխելու սահմանադրությունը, ընտրական օրենսգրքի մեջ փոփոխություններ, կուսակցությունը, որը չի արվել։ Հիմա շատերը կանգնած են այսպես երկության առջև, այո, չեն լինելու ընտրությունները ազատ եւ արդար, բայց խնդիրը հետեւյալն է, արդյոք քաղաքական ուժը պիտի մնա անտարբեր եւ չմասնակցի, հաշվի առնելով, որ կեղծվելու են ընտրությունները, թե պիտի մասնակցի եւ ոնց որ ասած ըստ իրավիճակի տեսնի ինչ պիտի անի, որովհետեւ ամեն մի քաղաքական ուժ ունի իր համախոհները, որոնք ուզում են տեսնել եւ լսել իրենց համակիր քաղաքական ուժի հայացքներն ու մոտեցումները։ Սա է ազգային ժողովրդավարական բևեռը եւս այդ երկության մեջ է։ Մենք ամենայն հավանականությամբ կգնանք ընտրություններին ու անդոանդերս հաշվի առնելով այդ ամբողջ վիճակը, պարզապես նաեւ ընթառաջելով մեր համակիրների այդ կոչերին եւ պահանջներին, որ այո, պետքա մասնակցել եւ պետքա գոնե այս պայքարը տեղափոխել խորհրդարանի ներս եւ խորհրդարանի հնարավորություններն ու ամբիոնը օգտագործել մեր գաղափարների համար։ Գիտեք, մի շատ ցավալի փաստի մասին են մեզ գրում մեր ունկնդիրներից շատերը, ինչու ազգային ժողովրդավարական բևեռում պառակտում տեղի ունեցավ, որոշ հայտնի դեմքեր դուրս եկան ձեր բևեռից եւ սա արդյոք չի վնասում ձեր իմիջին։ Կարծում եմ պառակտում բառը ճիշտ չի օգտագործված, որովհետև եթե այդ մարդիկ, ովքեր անհանգստություն եւ իրավացիոն անհանգստություն են արտահայտում, կարդան Բևեռի հիմնադիր փաստաթուղթը, այնտեղ միանշանակորեն գրած է, որ ընտրություններին ցանկացած կողմ ինքը կորոշի ինչ ձևով եւ ինչ ձևաչափով կգնա ընտրությունների։ Հիմա եկել է այդ պահը, երբ որ եկել է ընտրությունը, եվրոպական կուսակցությունը ինքը որոշել է, որ պիտի գնա առանձին։ Հետևաբար սա նախատեսված է, պիտի ասել, որ Բևեռը դա այսպես հարթակ էր եւ է առայժմ։ Ուրիշ բան, որ բնականաբար սահմանադրությունը պահանջում է, եթե դու ընտրությունների ես մասնակցում, պիտի լինես կուսակցություն եւ ամենայն հավանականությամբ Բևեռը ստիպված է լինելու գնա այդ քայլին, թե ինքը լինելով վեր կուսակցական մարմին ստիպված պիտի լինի այդ ձևաչափը։ Այստեղ եւ մեղավորը այդ նույն ժողովուրդն է, որին մենք բացատրում էինք, որ այս սահմանադրությանը կողմի քվեարկեք, ժողովուրդ ջան, այս սահմանադրությունը թույլ չի տալի մարդկանց չլնելով կուսակցական քաղաքական պայքարի մեջ լինել։ Հիմա տեսեք, ժողովուրդը ինքը գնում է մի ձեռով քվեարկում է նման օրենքներ է պարտադրում, հետո մյուս կողմից էլ նեղանում է, ասում է դուք ինչ եք ենթարկում այդ օրենքներին, ինչ եք կուսակցականում օրինակ։ Բա ինչ անենք, դու ժողովուրդ ջան, դու ես այդ սահմանադրությունը ընտրել, որը միայն կուսակցականներին է թույլ տալիս մասնակցել, ասենք միայն կուսակցությունները կարող են մասնակցել։ Հիմա եվրոպական կուսակցությունը ուներ իր որոշակի պահանջները, որը չի բավարարվել, ինքը որոշել է, որ պիտի առանձին մասնակցի, Աստված իրենց այդ հաջողությունը մաղթում։ Թող գնան եւ մասնակցեն։ Նորից վերադառնալով ընտրություններին, պիտի ասեմ, որ անընդհատ թե իշխանական մամուլի, թե ընդդիմադիր մամուլի կողմից շահարկվում են հիմնականում երկու
այսպես ասած կառույցներ, որոնք հաղթողի գլխավոր հավաքություններն են։ Մեկը դա իշխանական իմ քայլականներն են, մյուսը Հայաստան դաշինքը, որ գլխավորում է հանրապետության երկրորդ նախագահ։ Չգիտես ինչու մյուսներին փորձում են այսպես չհամարել հաղթողի ավակնորդներից մեկը, բայց առնվազն 4-5 կուսակցություններ, դաշինքներ կան, որոնք կարող են իսկապես շատ լուրջ այսպես մրցակցություն ցույց տալ։ Համավիտ եք։ Այո, այն առումով, որ դա դիտավորյալ փորձ է արվում, ինչպես արտաքին քաղաքականության մեջ փորձ է արվում ցույց տալ, որ հայ ժողովուրդը բացի Ռուսաստանից եւ Թուրքիայից այլ ընտրություն չունի, ներքին քաղաքականության մեջ էլ ասում են բացի Նիկոլ Փաշինյանից կամ Ռոբերտ Քոչարյան այլ ընտրություն չունի, իսկ ով ասեց այլ ընտրություն չունի։ Վերջո կան բազմաթիվ կուսակցություններ, անհատներ, որոնք մասնակցելու են պայքարին, ժողովրդյան գնա քո քվենտում նրանց համար։ Ով ասեց, որ դու քո քվենտ 10 օրինակ ազգային ժողովրդավարական բևեռին, եթե դու ես քվետվողը, ավելի պակաս սալնելու, քան Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանն էլ իշխանության մասեր կազմում, հիշենք 18 թվականին, կես տարի արդեն իշխանության էր, որ գնաց քվեարկության եւ ստացավ 49% մասնակցության դեպքում 73%, որը ընդհանուր առմամբ 33%-ից ավել չի քվեների։ Անկամ այն ժամանակի մեզ վստահ են, որ ինքը դրա կեսն է հավաքելու, ոչ ավելը, այն էլ շնորհիվ էս վարչական միավորի։ Ժողովուրդը թող ինքը ընտրություն կատարի։ Եթե ժողովուրդը մտածում է, որ կարելի է անընդհատ նույն բանն անել եւ ակնկալել այլ արդյունքներ, սխալվում է։ Եթե ժողովուրդը դու փոփոխություն ես ուզում, ուզում ես քո կյանքի բարելավում, Արցախի հարցի լուծում, Հայաստանի իրավունքների եթում, տարածքային իրավունքների վերահաստատում, դու պիտի անես նոր բան, նոր քայլ, նոր քաղաքականություն, նոր մարդիկ։ Եթե կընտրես երկու հներից որևէ մեկին, ուրեմն կստանաս այն ինչ որ կստանաս էլ այդ նույնը, որը հաստատ ավելի լավ չի լինելու, քան ներկա վիճակը։ Այսինքն կարող ես նորից կանգնել կոտրած տաշտակի առջև։ Այո, որովհետև գիտեք, պատահական չէ, որ եւ մեր հեքիաթներում եւ մեր էպոսում Սասունցի Դավիթներում, որ միշտ ասում որ ես մեկ անգամ եմ փորձում։ Նրանից հետո, երբ որ Սասունցի Դավիթը Մսրամելիքին 2.5 անում, եւ Մսրամելիքն ասում է մեկ անգամ էլ հարվածից փորձիր, ասում է, չէ, ես փորձացել չեմ փորձում։ Դուք ես թափ եւ թափա տալիս եւ Մսրամելիքը կիսվում է երկու մասի։ Այ հիմա մենք ինչ ունենք, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, դա երկմիասնություն է, որտեղ եթե չներ Քոչարյանի գործոնը, որը ստեղծեց Նիկոլ Փաշինյան ձայն տվող չէր լինի։ Իրան ձայն են տալիս, ինչպես ձայն տվեցին Սերժի դեմ, հիմա իրան ձայն են տալու Քոչարյանի դեմ, այսինքն էլի ինքը դեմ քվեները հավաքելու այստեղ։ Հետևաբար այս ամբողջը մասնակազում մի հատ մեծ ընդհանուր խաղի, գուցե լռելյան, գուցե համաձայնեցած խաղի, բայց ամբողջ տրամաբանություն դրա վրա է։ Չեք ուզում գա Քոչարյանը ընտրեք Փաշինյանին, չեք ուզում բնապարին ընտրեք Քոչարյանին։ Իսկ ինչու չընտրել այլ երրորդ ուժի։ Եվ որը բերում է նոր քաղաքականություն, որտեղ ես չեմ հասկանում, ասենք թե լավ, եկավ Նիկոլ Փաշինյանը, ինչ պետք է անի նոր բան։ Բացի վատի շարունակությունից, ինքը ինչ է անելու, այսինքն իր քաղաքականությունը անգամ տեսականորեն չի կարող ավելի լավ լինել։ Նույն եկավ Քոչարյանը, ինքը ինչ պիտի անի։ Ուղղակի պարզապես ավելի վարպետորեն պիտի ռուսներին գցնի եւ այսինքն ինչպես ժամանակին բավականին այն ժամանակ ձեռնարկություններ կար տվեցին ռուսներին, հիմա այդ էլ չկա տալու։ Ինչ ենք տալու ռուսներին։ Մենք առաջարկում ենք լրիվ այլ քաղաքականություն։ Մենք առաջարկում ենք խորացված ընդգրկուն հարաբերություններ արևմուտքի հետ, մասնավորապես Միացյալ Նահանգների։ Այսօր Իրանի նման երկիրը, որը ամբողջ գոնե հեղափոխությունից հետո 79 թվականից հետո քարկոծել ու այպանել ու չգիտեմ փնովել է Միացյալ Նահանգներ, փոքր շանս է բացվում Միացյալ Նահանգների հետ հարաբերություններ բարելավելու վազեվազ գնում են, որտեղ հասկանում են, որ այսօր գերտերությունն է դա։ Մենք ունենք այդ հնարավորությունը, մեզ ձեռ է մեկնում Միացյալ Նահանգները, մեր դեմ պատժամիջոցներ չի կիրառում, թեև արժանի ենք դրան, որտեղ իր դեմ բանակ ենք ուղարկել կռվելու, զորք ենք ուղարկել կռվելու, միակը Ռուսաստանից հետո։ Նա ամեն հարցով Միացյալ Նահանգները թիվ 1 սպոնսորն են, ֆինանսական հատկացումներ հատկացնողն են Հայաստանին, դա ոչ Ռուսաստանն է, ոչ չգիտեմ Ուզբեկստան, դա Միացյալ Նահանգներն է։ Միացյալ Նահանգները այսօր Թուրքիայի ճնշման տակ են դրել, Միացյալ Նահանգները հանդես են գալի Արցախի հարցում եռանախագահության վերականգնման օգտին, միջազգային խաղաղապահների տեղակայման, այսինքն ամեն հարցով մեր կողքին են ու մենք հենց դեռ ընտրություն ենք անում, հələ մի բան էլ մունատ են գալիս, այսպես չենպես է։
Իրանք մեր նկատմամբ այդ քայլերն անում են, եկեք մի երկու քայլեր մենք անենք իրենց նկատմամբ ընդառաջ, աջակցենք այն ուժերին, որոնք հանդես են գալիս նույն Միացյալ Նահանգների հետ խորացված ընդգրկուն եւ նաեւ եթե հնարավոր է դաշնակցային հարաբերություններ ստեղծելու օգտին եւ կհասկանանք դրա դրական հետևանքները։ Իսրայելը լինելով հզոր ռազմատնտեսական երկիր ենթարկվեց Գազայի կողմից հրթիռակոծման 735 միլիոն դոլարի նոր սարքավորումներ եւ գերժամանակակից տեխնիկա Միացյալ Նահանգները փոխանցեցին Իսրայելին։ Մենք ինչ ստացանք մեր դաշնակցից, երբ որ մեր երկիրը ռմբակոծվում ու գնդակոծվում էր եւ այսօր էլ մեր երկրի սահմանները վտանգի տակ են, երբ որ այդ դաշնակից իրացերով ստորագրել է փաստաթուղթ, ըստ որի ինքը պիտի երաշխավորի մեր բոլոր սահմանների, այդ թվում Ադրբեջանի այդ սահմանի անվտանգությունը։ Պաշտոնական տվյալներով 500-ից 600 ադրբեջանական զինվոր գտնվում է մեր տարածքում։ Մենք մի անգամ լսեցինք գոնե բանավոր դատապարտում մեր ճակերտավոր ստրատեգիական դաշնակցի կողմից, ասելով որ դուք գիտեք, խախտում եք եւ ես ստիպված եմ լինելու ի կատարումն իմ պարտավորությունների ձեր դեմ ուժ կիրառեմ։ Ոչ մի նման բան չկա։ Այո, այս սահմանները իշատակեցիք, վերջում կուզենայի հարցնել այն իրավիճակի մասին, ինչ այսօր կա Հայաստանի սահմանամերձ շրջաններում, մասնավորապես Սյունիքի մարզում, եւ դա նույնպես շատ անհանգստացում է մեր հայրենակիցներից շատերին։ Երբ Միացյալ Նահանգներում ենք այնտեղ նույնպես այդ հարցը հավանաբար անդադ քննարկվել ընդհանրապես Հայաստանի անվտանգության հարցը լայն առում ոչ միայն Սյունիքի եւ սահմանների նաեւ հարցը անգամ մի հարց էր հնչե իսկ որ սահմանները նկատի ունենք ես իհարկե իսկույն ասեցի ես Ուիլսոնյան սահմանները նկատի ունեմ որտեղ այլ սահմաններ Հայաստանի Հանրապետությունը չունի եկեք չշփոթենք ՀՍՍՀ վարչատարածքային միավորը եւ Հայաստանի Հանրապետությունը այդ ամբողջ կա եւ պատահական չէ ես ասեմ ձեզ նույն Միացյալ Նահանգների դեսպանի այցելությունը, երրորդի այցելությունը Սյունիք եւ դեսպանների Եվրոմիության երկրների դեսպանների եւ ռազմական զինվորական ատաշների, որտեղ իրենք հասկանում են, որ սա Հայաստանի դեմ է ուղղված, բայց սա բերում է թուրք ռուսական մերձեցման եւ միավորման, որը արևմուտքի դեմ է ուղղված։ Այստեղ մեր եւ արևմուտքի շահերը համապատասխանում են իրար։ Դրա համար մենք ամսի 29-30-31-ին ազգային ժողովրդարական բևեռը մեծ ավտոերթով գնալու է Սյունիք, հանդիպելու տեղի բնակչությանը, խոսելու, գուցեւ գոտեպնդելու, իրականությունը հասկանալու, լսելու, որտեղ խառը իրար ամերժ լուրեր կան, մենք գտնում ենք, որ մեր պարկն է լինել այնտեղ այդ պահին եւ հասկանալ իրականությունը, դա համար ես կոչ եմ անում նրանք, ովքեր կուզենան մեզ միանալ, մայիսի 29-30 ավտոերթի կարող են կապվել եւ պայմանավորվել, որտեղ կարծում եմ մենք պիտի բոլորին ցույց տանք, նաեւ Ադրբեջանին, Թուրքիային, աշխարհին, որ դա այո, անսակարգ Հայաստանի Հանրապետության մաս է, թող որևէ ոտնձգություն չլինի դրա նկատմամբ։ Եվ շնորհակալություն Շատ ուրախ եմ, որ երկար բացակայությունից հետո նորից բացթիվում եք։ Մեր հանդիպումները իհարկե պիտի շարունակեն, մանավանդ առջևում ընտրություններն են, եւ դուք միշտ մեր ցանկալի հյուրն եք։ Պայմանավորեցինք։ Անպայման։ Եվ սիրելի բարեկամներ, մենք հյուրընկալել էինք Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան, քաղաքագետ, ազգային ժողովրդավարական բևեռը ներկայացնող մի հրաշալի անձնավորության Արա Պապյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։